Եթե դուք հենց բարձ եք տեսնում, անմիջապես ուզում եք քնել, եթե չնայած նրան, որ 7-ից 9 ժամ հասցնում եք մուշ-մուշ քնել գիշերվա ընթացքում, բայց միևնույնն է, առավոտյան շատ դժվար եք արթնանում, ու եթե զարթուցիչ ունեք, առաջին բանը, որ անում եք, զարթուցիչն անջատում եք ու էլի փորձում եք 1-2 րոպե աչքը կպցնել ու դրանից հետո նոր դժվարությամբ արթնանալ, ապա շատ հնարավոր է, որ գործ ունենք գերքնության հետ։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ եւ ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության պահպանման կարևոր և պատասխանատու գործում։ Կասկած չկա, որ մեր բարեկեցության համար լիարժեքունը շատ կարևոր է։ Կարևոր է ինչպես մեր ֆիզիկական, մենթալ, այնպես էլ հոգեկան առողջության համար։ Երբ մենք գիշերը լավ ենք քնում, առավոտյան արթնանում ենք թարմացած, վերականգնված ուժերով ու, որ շատ կարևոր է, լավ տրամադրությամբ։ Իսկ երբ արթնանում ենք լավ տրամադրությամբ, բնականաբար օրը սկսում ենք հենց այդպես ու ամբողջ օրվա ընթացքում վայելում ենք դրա դրական պտուղները։ Այս պահին առաջարկում եմ մի պահ շունչ առնել և մտածել մեր իսկ քնի ռեժիմի մասին, որովհետև մեզանից շատերը լով լիարժեք քնի մասին, մտածելով լիարժեք քնի մասին, պատկերացնում են երկար քնելը։ Ասեմ, որ եթե մենք շատ հաճախ ենք կրկնում այդ արարողակարգը եւ գիշերվա ընթացքում երկար ենք քնում, իսկ առավոտյան չենք ուզում արթնանալ, դա լի է տարատեսակ վտանգներով եւ բնականաբար բացասաբար է ազդելու մեր բարեկեցության վրա։ Ինչպես գիտեք, չափահաս մարդկանց դեպքում 7-ից 9 ժամ գիշերային քունը ամբողջությամբ բավարար է, որպեսզի մարդ արթնանա թարմ և արդյունավետ գործելու փոխարեն չնստի ու չերազի այս բարձր վերմակի մասին։ Հիմա կասեք, որ ավելի հաճախ խոսում են քնի պակասի մասին, որովհետև դա շատ ավելի վտանգավոր է, քան շատ քնելը։ Իրականում կասեմ, որ այո, դուք ճիշտ եք, քիչ քնելը, քնի քրոնիկ պակասը իսկապես վտանգավոր է մեր բարեկեցության համար, բայց նաև շատ վտանգավոր է գերքնությունը։ Այնպես որ ուշադիր եղեք ու եթե պարբերաբար երկար եք քնում, ապա նշանակում է, որ ձեր օրգանիզմում ինչ-որ բան այն չէ։ Վստահաբար դեզանից շատերը ժամանակ առ ժամանակ բախվում են գերհոգնածությանը և փորձում են իրենց ուժերը վերականգնել երկար քնելու միջոցով։ Եթե օրինակ դժվար և ծանրաբեռնված աշխատանքային շափատ եք ունեցել, կամ օրինակ ինքնաթիռով երկար ճանապարհ եք գնացել ու ինքնաթիռում չեք կարողացել քնել, ունեցել եք մրսածություն և դրա հետևանքով այդ հիվանդությունն ու մարմիցավը ձեզ թույլ չի տվել քնել, կամ բախվել եք որևէ դեպրեսիվ իրավիճակի, որը խաթարել է ձեր քունը, դրանից հետո նորմալ է և բնական, որ դուք պետք է չափից ավելի երկար քնեք, որպեսզի ձեր ուժերը վերականգնվի և դուք կարողանաք վերագտնել ձեր երբեմնի առավոտյան թարմությունը։ Այդ ժամանակ օրգանիզմը շատ խելացի է գործում և ձեզ ստիպում է, որպեսզի դուք անկողնուց վեր չկենաք, որպեսզի դրանից հետո վեր կենաք ու թարմացած կարողանաք գործել։ Բայց եթե այդ գործընթացը սկսում է պարբերաբար կրկնվել և դուք օրեր, շաբաթներ, նույնիսկ ամիսներ շարունակ երկար եք քնում, քնում եք 9 ժամից ավել, բայց արթնանում եք չհանգստացած, նշանակում է, խոսքը ոչ թե վերականգնող քնի մասին է, այլ պարզապես ամենասովորական գերքնության։ Գերքնության քողի տակ կարող է թաքնված լինել ճարպակալում, սրտի որոշ հիվանդություններ, դիաբետ, հիպոթիրեոզ, անհանգիստ ոտքերի համախտանիշ, դեպրեսիա, այնպես որ մինչև հստակ չհասկանանք մեր գերքնության պատճառը, չենք կարողանա ինքներս մեզ օգնել և ապահովել մեզ համար 7-ից 9 ժամանոց լիարժեք և ամբողջական քուն։ Այստեղ ուզում եմ իսկ գոնացնող նախադասություն ասել, ապացուցված է, որ գերքնության արդյունքում մեծանում է սրտի հիվանդություններից մահացության ռիսկը։ Այնպես որ իմ բարի խորհուրդը ձեզ, շատ մի տարվեք երկար քնելով ու եթե իսկապես դուք ունեք այդ երկար քնի պահանջը, ապա անպայման բացահայտեք, թե ինչ կա թաքնված դրա տակ։ Իդեպ նրանք, ովքեր սիրում են երկար քնել, ապացուցված է, որ շատ ավելի հաճախ են բողոքում իրենց կյանքի որակից, քան նրանք, ովքեր բավարարվում են իրենց 7-ից 9 ժամ քնով և առավոտյան արթնանում են թարմ և հանգստացած։ Թեև պարբերաբար 9 ժամից ավել քնելը պետք է մտածելու տեղիք տա, բայց շտապ եմ ուրախացնել այն մարդկանց, ովքեր երկար քնողներ են, որովհետև մոլորակի բնակչության 2%-ը երկար քնող տեսակ են և նրանց անհրաժեշտ է լիարժեք և թարմացած արթնանալու համար ոչ թե 7-ից 9 ժամ, այլ 10-ից 12 ժամ քուն։ Այնպես որ, եթե դուք բնությունից տրված երկար քնող եք, ապա հանգիստ կարող եք վայելել մինչև 12 ժամյա ձեր քունը ու դրանից հետո արթնանալ վերականգնված և անցնել ձեր բնակ կյանքին։ Վստահաբար հիմա կհարցնեք, իսկ ինչպես հասկանալ, մենք տարապում ենք գերքնությամբ, թե պարզապես բնությունից տրված երկար քնողներ ենք։ Շատ պարզ, եթե դուք քնում եք 10-ից 12 ժամ ու արթնանում եք թարմ և վերականգնված ուժերով, նշանակում է դուք պարզապես երկար քնող եք։ Իսկ եթե քնում եք 9 ժամից ավել, բայց արթնանում եք հոգնած, ջարդված մարմնով, չեք ուզում անկողնուց վեր կենալ, չեք ուզում որևէ բան անել, ունեք գլխացավ, վատ տրամադրություն, դեպրեսիվ վիճակ, ապա նշանակում է, որ դա ամենասովորական գերքնությունն է։
դեպ շատ հաճախ երկնության քողի տակ հարմար տեղավորվում է այս կամ այն դեղորայքի ընդունումը կամ նյարդաբանական խանգարումները, այնպես որ այդ առումով եւս ուշադիր եղեք։ Իսկ իրականում ինչ է մեզանից իսկապես խլում երկնությունը։ Մեզանից խլում է մեր առավոտյան թարմությունը, մեր լավ տրամադրությունը, մեր ստրեսակայունությունը, մեր իմունիտետի մարտունակ վիճակը եւ վերջապես այդքան բան խլելով հանդերձ շատ հաճախ մեզ բաշխում է ավելորդ կիլոգրամներ։ Իսկ ինչ անել երկնության հետ պայքարում հաղթելու համար։ Նախ եւ առաջ անհրաժեշտ է առողջացնել մեր կենսակերպը եւ կարեւորել մեր բարեկեցությունը։ Անհրաժեշտ է քնել այսօր, այսինքն մինչեւ ժամը 12-ը։ Ցանկալի է հիմնականում քնել նույն ժամին եւ արթնանալ նույն ժամին։ Հենց որ զարթուցիչը զանգում է, վեր կենալ անկողնուց ու այլևս չպարկել։ Եթե դուք շատ վաղ եք արթնանում ու դեռ դրսում մթնշաղ է, անհրաժեշտ է անմիջապես վառել լույսը, որովհետեւ այդ լույսը կօգնի մեզ լույսով ողողվել եւ ուզենալ արթնանալ, ոչ թե հետ գնալ անկողին եւ քնել։ Իդեպ, եթե առավոտյան արթնանալուց անմիջապես հետո պետք է լուսավորել սենյակը, ապա գիշերը պետք է քնել բացարձակ մութ սենյակում, որովհետև լույսի աղբյուր ունեցող սենյակում քնելը մեզ ստիպում է ունենալ վատ օրակ քուն, չհանգստանալ ամբողջությամբ եւ առավոտյան չկարողանալ արթնանալ։ Անպայման առողջացրեք ձեր վարքագիծը ու կտեսնեք, որ դրական արդյունքներն իրենց սպասել չեն տա։ Բայց եթե այնուամենայնիվ այս ամենը անելուց հետո դուք շարունակում եք տարապել երկնությամբ, ապա անհրաժեշտ է դիմել համապատասխան մասնագետի, անցնել որոշակի հետազոտություններ ու նրա օգնությամբ արդեն բացահայտել պատճառը։ Սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ եւ ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության պահպանման կարևոր գործում։ Այստեղ միասին մշակում եւ փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ ձևեր։ Առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի հանդիպման առիթներ շատ ունենանք։ Իդեպ, եթե առավոտյան արթնանում եք եւ չեք ունենում այդ թարմության զգացողությունը, կարող եք ձեռքի տակ ունենալ օրինակ energizing ավետա, մաշկի ծարավը հագեցնող հեղուկ, որը կթարմացնի ձեզ եւ կօգնի ավելի լավ տրամադրությամբ սկսել օրը եւ շարունակել։ Բացում եք, ցողում եք եւ վերջ։ Բոլորի դրական օրեն մաղթում։